Եթե դու շատ հարուստ ես, շատ հայտնի ես, կամ մեծ վախերի ու մեծ վտանգների մեջ ես, քեզ պետք են գալիս մարդիկ, ովքեր կապահովեն քո անվտանգությունը եւ կպահեն քո թիկունքը։ Պաշտպանի դեր կատարող այս մարդկանց առաջներում կոչել են անձնապահ, գլխապահ, փուշտիպան եւ համհարս։ Այսօր մենք նրանց անվանում ենք թիկնապահ։ Բացատրական բառարանը չի ասում, թե թիկնապահը անպայման սարսափներ շնչելու համար է, եւ կամ պարտադիր պիտի լինի աժդահա, պիտի ունենա սարսափազդու տեսք։ Ոչ իհարկե, բայց դե մեր իրականությունում առաջ ավելի շատ, հիմա ավելի քիչ նախապատվությունը տալիս են թիկնապահի հենց այդպիսի կերպարին։ Թիկնապահի գործը բոլորին դիտակետում պահելն է, բայց այսօր նրանք կլինեն մեր դիտակետում։ Թիկնապահները բոլոր ժամանակներում եղել են ուրիշի կյանքը փրկելու մեջ հմուտ, հնարքների մեջ վարժ, հատուկ պատրաստված մարդիկ։ Թիկնապահությունը պահանջված է եղել այն ժամանակներից, երբ ի հայտ են եկել ղեկավարները, առաջնորդները, այսինքն թիկնապահի մասնագիտությունը կարելի է համարել ամենահներից մեկը։ Ընդունված է այս մասնագիտության հայրենիքը համարել մերձավոր արևելքն ու հյուսիսային Աֆրիկան։ Առաջներում թիկնապահներին դիտել են որպես կենդանի վահան՝ տեգերից, նետերից կամ գնդակներից, բայց ժամանակի ընթացքում կատարելագործվեց թիկնապահի մասնագիտությունը։ Քիչ-քիչ սկսեցին արժևորվել ոչ միայն հաղթանդամությունը եւ ֆիզիկական ուժը, այլ ուրիշ ություններ եւս։ Որպես կանոն, հաստ վզերը, ոնց որ լայն թիկունքները եւ չափից դուրս բարձր քաշը այլևս չեն խրախուսվում։ Թիկնապահը, եթե սովորում է 1 տարի համաձայն օրենսդրության, իր 1 տարվա ուսումնալության ընթացքում ինքը ամեն օր, ամեն աշխատանքային օր ունենում է լսարանային պարապմունքներ, ինքը անցնում է իրավագիտություն, ինքը անցնում է հոգեբանություն, ինքը անցնում է հաղորդակցություն, ինքը անցնում է այն ամեն ինչը, որը որ իրականում պետք է կերտի իրավագիտակից քաղաքացի։ Ֆիզիկական ուժը եւ բոյը եւ քաշը արդեն երկրորդականը, որովհետեւ թիկնապահի ողջ աշխատանքը կայանում է նրանում, որպեսզի ճիշտ գրագետ աշխատանքի շնորհիվ թույլ չտան ինչ որ էքստրեմալ իրավիճակների ի հայտ գալ, ոչ թե արդեն ծառացած էքստրեմալ իրավիճակները հաղթահարել։ Չնայած դա արդեն պլան B տարբերակն է։ Օրինակ Ալեքսանդր Մակեդոնացին իր թիկնազորի անդամներին ընտրում էր շատ ուշագրավ մի եղանակով։ Կարգադրում էր թիկնապահի թեկնածուին հանկարծակի մտցնել մի շինության մեջ, որտեղ կար առյուծ։ Եթե ապագա թիկնապահը կտրուկ կարմրեր, ապա Մակեդոնացին կընդուներ նրան։ Իսկ եթե երեսի գույնը գցեր, սփրտներ, ուրեմն չէր ներառվի թիկնազորի կազմում։ Միայն հետո, 20-րդ դարի 60-ական թվականներին գիտնականները պիտի բացահայտեին, որ վտանգի ժամանակ կտրուկ կարմրող մարդիկ սովորաբար ունենում են արագ կողնորոշվելու արտակարգ ունակություն և խորաթափանցություն։ Մտածում եմ թիկնապահը հանդիսանում է նաև ուղարկեն ծեծելու մարդուն, հա, այդ ձևի բան չկա։ Թիկնապահ անմիջապես անձի կողքը պետք է լինի։ Եթե վտանգը հասնում է, հաղորդվում է կամ նկատվում է, աչալուրջ լինելու պահին զգում է վտանգը, անմիջապես անձին էվակուացնում են, այսինքն հաղցնում են, հա, անտեսանելի են սարքում նրան, թե հավաքվում են, պահում են իրան, մեջքով միանգամից տանում են, ասենք քայլելով տանում, պահում են, կամ էլ մի այլ ձևերով, շորերով փակում են, կամ ունենում են իրանց կայսկայսում բանը, շրջափակում են, պահում են, եւ այլն։ Պետությունների կազմավորումից հետո պարզ էր, որ մարտ վարելու տեխնիկային լավագույնը ստիրապետողները պիտի լինեին երկրի առաջին դեմքերի թիկնապահները, բայց նույնիսկ այս դեպքում ձևավորվեց առաջին դեմքերի սպանության տխուր վիճակագրություն, եւ փաստորեն մահափորձի կազմակերպվածությունը գերազանցեց թիկնապահի պրոֆեսիոնալիզմին։ Միայն Ամերիկայի Միացյալ Նահանգների 4 նախագահներ սպանվել են պաշտոնավարության ընթացքում։ Մահապորցի ենթարկված բազմաթիվ առաջնորդներ էլ փրկվել են շնորհիվ թիկնապահների։ Նրանց շարքում են հոկտեմբերյան հեղափոխության առաջնորդ Վլադիմիր Լենինը, Ֆրանսիայի նախագահ Շարլ դե Գոլը, ԱՄՆ նախագահ Ֆրանկլին Ռուզվելտը, Իտալիայի ֆաշիստ առաջնորդ Բենիտո Մուսոլինին, Կուբայի առաջնորդ Ֆիդել Կաստրոն, ինչպես նաև Ադոլֆ Հիտլերը։ Իդեպ, Հիտլերի դեմ ըստ գերմանական զինվորական արխիվների կազմակերպվել է ավելի քան 20 մահապորց, բայց նոր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ ֆյուրերին փորձել են կյանքից զրկել մոտ 50 անգամ, բայց բոլոր մահապորձերն էլ ձախողվել են։ Պատմությանը հայտնի են դեպքեր, երբ թիկնապահն իր անձը զոհելով է փրկել իր պաշտպանյալին։ Օրինակ Գերմանիայի կանցլեր Կոնրադ Ադենաուերը 1952 թվականին ենթարկվեց մահապորձի, բայց իր թիկնապահի կյանքի գնով փրկվեց։
Նույն թիկնապահական դիրքով, նույն ձևով աշխատում են հանցագործները։ Հանցագործ ասելով հասկանում ենք պատվիրատ մարդիկ, ովքեր ուզում են վնաստան, ասենք, տվյալ անձնավորությունը։ Կապ չունի այդ անձնավորությունը լավ մարդ է, վատ մարդ է, բայց արդեն իրանք երբ որ սկսում է զենք աշխատել, արդեն հանցագործ է դառնում ինքը։ Ու հենց զենքը սկսեց աշխատելը, դառնում է մարդասպան, հենց կրակում է։ Էդի կապ չունի, թիկնապահ ես, թե քիլլեր ես։ Ասենք, եթե այդ զենքը քո մոտ է, պահի, քո մոտ է, դու ուզում ես ինձ խփես, ես եկա քո ձեռքից զենքը վերցրեցի, ես քեզ եմ խփում, արդեն ես եմ դառնում հանցագործը։ Թիկնապահական գործի զարգացումը ժամանակի ընթացքում հանգեցրեց հատուկ ծառայությունների ստեղծմանը։ Օրինակ, Լինքոլնի սպանությունից հետո 1865 թվականին ամերիկյան կառավարությունը հիմնեց գաղտնի ծառայություն, որի գլխավոր ֆունկցիան եղավ երկրի նախագահի անվտանգության ապահովումը։ Դրանից մի քանի տարի հետո Մեծ Բրիտանիայում ստեղծվեց հատուկ ծառայության բրիտանական ստորաբաժանումը, որը պիտի ապահովեր Վիկտորիա Թագուհու անվտանգությունը։ Կամ ասենք, Լենինի դեմ երկու անհաջող մահափորձից հետո սովետական կառավարությունը որոշում կայացրեց ղեկավար անձանց տրամադրել թիկնապահական ծառայություն։ Հայաստանում որպես թիկնապահ մինչև 2000 թվականը ընդունված էր, չէր ընդունված հիմնականում, ծիծաղում էին, ձեռ էին առնում, բայց թիկնապահ կինոյի մեջ տղենա բան։ Թիկնապահ ասելը, ուրեմն մենք հետագայում, որ կամաց-կամաց ասենք ձևավորվեց 96 թվականից հետո խավերի ձևավորում ստացվեցին, հարուստներ, շատ հարուստներ, մարդիկ սկսեցին աթոռների ձգտելը, աթոռներ, գեներալներ, բան, ասենք սկսեցին արդեն մտածել, սպասեք մեր եսը ավելի բարձրացնելու համար թիկնապաներ պահենք, բայց սկզբից չկար այդ սովորել, ինչ-որ թիկնապա, ասենք կարող է սպորտսմեն էր, շտանգա կամ ինչ-որ սամբո, ջուդո, բոքս, վերցնում են կամ կազմվածք ուներ, ինչ-որ տեղ պարապելեր մկանները մեծացել էր, տանում են իրանց իբր թիկնապա, դրանք իբր թիկնապաներ են։ Կար ժամանակ, որ թիկնապահի դերում պատկերացնում էին բացառապես տղամարդկանց, որովհետև կար ընկալում, թե թիկնապահությունը միայն ուժեղ սեռի գործն է, բայց փոխվեցին ժամանակները, փոխվեցին նաև պատկերացումները։ Քիչ-քիչ սովորական դարձավ ու ավելի մասնագիտացվեց աղջիկների եւ կանանց դերը թիկնապահական գործի մեջ։ Ու եթե ժամանակին թիկնապահությունը տղամարդկանց մենաշնորն էր, ապա այսօր արդեն այդպես չէ։ Աշխարհի որոշ երկրներում կին թիկնապահներ ունենալը դեռ մի բան էլ մոդայիկ է դարձել։ Լիբիայի նախկին առաջնորդ գնդապետ Քադաֆին ուներ կանանցից կազմված թիկնազոր, որը նրան ուղեկցում էր հատկապես արտասահմանյան այցերի ժամանակ։ Քադաֆիի թիկնազորը կոչվում էր Ամազոնուհիների գվարդիա։ Կին թիկնապահների պատրաստումն ու վերապատրաստումը զարգացած է հատկապես Չինաստանում։ Այսօր արդեն երիտասարդ աղջիկներին որպես թիկնապահներ մարզում են նաև Հայաստանում։ Ընտրեցի թիկնապահի մասնագիտությունը, որովհետև հասկացա, որ թիկնապահ դառնալու համար բնականաբար ոչ միայն ֆիզիկական պատրաստվածությունն է կարևոր, այլև պետք է դու ինֆորմացված լինես ցանկացած բնագավառում, կլինի էլեկտրոնիկա, կլինի ինչ-որ գիտություններ, լեզուներ, ինչ-որ տարբեր տիպի մասնագիտություններ, դրանք բոլորը ինչքան շնորհավորն ես շատ չափով իմանաս, այդքան ավելի որակավորումը, ասենց ասած, ավելի բարձր կլինի քո։ Ճիշտ ասած, լավ թիկնապան, իսկական թիկնապան ինքը չի ասում, որ ես թիկնապան եմ, ինքը չի երևում, որ ինքը թիկնապահ է։ Թիկնապանները միշտ էլ եղել են, թե կին, թե տղամարդ։ Բացառությունները չհաշված, թիկնապահի կերպարը մեր հասարակությունում որոշակի կարծրատիպ ունի. սափրագլուխ, հաստամարմին, ոչինչ չասող հայացք, բայց այսպես ասած, մուննաթ դեմքով։ Շատ դեպքերում տպավորություն է ստեղծվում, թե մեզ մոտ թիկնապահի գործը ոչ թե պաշտպանությունն է, այլ սրան նրան պատժելը, այն տեսակ հարցեր լուծելը, որոնք ոչ մի կերպ, ոչ մի կապ չունեն թիկնապահի մասնագիտության հետ։ Հայ իրականությունում հաճախ տեսնում ենք, որ թիկնապահը օգտագործվում է որպես ուժային ազդեցություն, որպես սպառնալիք, սա էլ իր հերթին անկասկած բերում է թիկնապահի դերի արժեզրկման հանրության մեջ, ու պարզ ասած, նման որակի թիկնապահները մարդկանց աչքի փուշն են դառնում։ Թիկնապահ այս պահին պահում են կամ վարձում են, հա, տենց ասեմ, իրանց անվտանգության համար։ Երևի լինեն մարդիկ, որ ուղղակի ցուցադրական, տեսեք, թիկնապահներ կան, հետս մտնեմ բար, մի քիչ խառնեմ բառը իրար, հա, թիկնապահներս աշխատեն, այդ չեղավ թիկնապահական ինչ-որ գործողություն։
Մեր երկրում շատ է պատահում, որ թիկնապահներն անընդհատ տարբեր պատմությունների մեջ ընկնեն ու դառնան դրանց բացասական հերոսները։ Սա պատահականություն է, թե սխալ դրվածքի հետևանք, երբ մեզանում այդքան շատ են սանդարձակ թիկնապահները, երբ թիկնապահ լինելը փորձում են դարձնել առավելություն շարքային քաղաքացիների նկատմամբ։ Իրենք իրենց համար ու իրենց շուրջ ձևավորել են անպատժելիության մթնոլորտ, որն էլ պատուհաս է դառնում շատերի գլխին։ Առանց այդ էլ սոցիալական բևեռացումը մեր երկրի այնքան ոլորտներում է զգացվում, որ բնավ կարիք չկա, որ թիկնապահական ոլորտը գա լրացնելու այդ շարքը ի հաշիվ քաղաքացիների նյարդերի։ Պատմությունների մեջ ընկնելը մի քիչ հետխորթային իրականության մնացորդներից է։ Այսօր, եթե թիկնապահը իրավագիտակից է, այսինքն նա ունի կրթություն, նա պատկերացնում է, որ ցանկացած գործունեության կամ գործողության արդյունքը դա քրեական պատասխանատվությունը կարող է լինել, նա միանշանակ իրեն շատ զուսպ կպահի և չի ընկնի ինչ-որ խնդիրների մեջ։ Հիմնականում խնդրի մեջ ընկնում են թիկնապահները, որոնք կարծում են, թե իրենց պատվիրատուները ամենազորեղներն են, և ցանկացած օրենքի շրջանցումներ նրանց համար կլինի մեղմ կամ առասարակ չի նկատվի։ Եթե չի լինում թիկնապահ վարձելու կամ թիկնապահ լինելու քաղաքակիրթ մշակույթ, ապա այդ ամենը վայրենիության հասնող փորձանք է դառնում հասարակության համար։ Դրա դրսևորումները մեզանում քիչ չեն եղել ու չեն։ Դա նույնիսկ զգացվում է փողոցներում, երբ երթևեկությունը կաթվածահար է լինում ինչ-որ մեկի ջիպազգի թիկնապահների պատճառով։ Իրենց ավտոշարասյունով կարծես թե դնում են բաժանարար գիծը սովորական քաղաքացիների ու իրենց միջև, որպես արտոնություններից օգտվող հղփացածներ։ Սա իհարկե տեղի է ունենում քաղաքացիների նյարդերի հաշվին։ Բանը հասավ նրան, որ օրենսդրական միջամտություն արվեց թիկնապահական ծառայության ոլորտը կարգավորելու և որոշներին կարգի հրավիրելու համար։ Տարիներ առաջ ընդունվեց մասնավոր պահանորդական գործունեության մասին օրենքը, որը փորձեց կարգավորել այդ ոլորտը։ Ինչ փոխվեց արդյունքում, ինչ ունեինք առաջ և ինչ ունենք հիմա։ Համաձայն մասնավոր պահանորդական գործունեության մասին օրենքի, պետությունը թույլատրում է ունենալ 3 անվտանգության աշխատակից թիկնապահ։ Եվ սովորաբար դրանցից մեկը լինում է ավելի հաղթանդամ և ավելի մկանոտ անձնավորություն որոշակի խնդիրներ իրականացնելու համար։ Բարձրաստիճան պետական պաշտոնյաների թիկնապահները լինում են ավելի շարժունակ, լինում են ավելի ինտելեկտուալ պատրաստված և շատ ավելի ճկուն։ Այդ ձև սահմանափակում անհնար է, ասենք թիկնապահը 2 ավտիով 1 ավտո պետք է լիներ, 3 հոգի իբր թիկնապահ, բայց անհնար է պահպանել այդ օրենքները, եթե մի մարդ ուզում է իրան 11 հոգի թիկնապահ ունենա, 3 հոգին կաշխատեն որպես թիկնապահ, մնացածը իր անգերներն են, մեկը բժիշկն է, մեկը իրավաբանն է, բայց թիկնապահն է իհարկե, մոտիկանս ստուգես, ինչ-որ հանձնաժողով կազմվի, որ պետք է ստուգենք թիկնապահների քանակը, ստուգի են, իրենք կասեն, մենք թիկնապահ ենք, մեր մնացածը կասեն, մենք իր անգերներն ենք, ով կարաս, ինչի համար ես հետևից գնում, մեկը կարաս, այդ օրենքը ես չեմ հասկանում, ինչի համար ընդունվել։ Շատերի կարծիքով Հայաստանում դեռևս ավելի շատ պահանջված են մնում բարձրահասակ թիկնեղ մարմիններով թիկնապահները։ Մինչդեռ զարգացած երկրներում առաջին կարևորությունը տալիս են ոչ թե թիկնապահի ատլետիկ կազմվածքին, այլ նրա ճարպկությանը, մտավոր կարողություններին, լեզուներ տիրապետելուն, հարուստ գիտելիքներ ունենալուն։ Եվրոպայի զարգացած երկրներում պետական բարձրաստիճան պաշտոնյաները հնարավորինս խուսափում են թիկնապահներով Երևալ հանրության առաջ, այնպես են անում, որպեսզի թիկնապահները չերևան, աչքի չընկնեն, քանի որ նրանք կարող են վախ ու անհանգստություն առաջացնել այդ միջավայրում, մինչդեռ Հայաստանում հակառակն է։ Ամեն ինչ անում են, որ թիկնապահները ամեն կողմից Երևան, բոլորը պիտի տեսնեն, որ այսինչ մարդը շրջում է թիկնապահներով։ Սա այնքան ցուցադրական է արվում, որ ակամա հարց է առաջանում. մերոնք թիկնապահներին վարձում են անվտանգության, թե հեղինակության համար։ Այսօր կան հասարակական հասարակության խավեր, որոնք կարծում են, թե թիկնապահը պետք է լինի բարձրահասակ, թիկնապահը պետք է լինի սափրագլուխ, թիկնապահը պետք է ունենա հաստ վիզ և նմանատիպ հետաքրքիր ինչ-որ ածականներ, բայց իրականում կան նաև մի առանձին խավ, որը որ իրականում հասկանում է թիկնապահի ողջ գործունեությունը և պատկերացնում է, որ թիկնապահը պետք է լինի իր արտաքինով աչքի չընկնող, նա պետք է լինի շատ հեռատես, նա պետք է լինի շատ պատրաստված, ինչպես ֆիզիկապես, այնպես էլ նաև մտավոր և տեխնիկական պատրաստվածության կրող անձնավորություն պետք է լինի։
Հետազոտությունները ցույց են տվել, որ թիկնապահի մասնագիտությունը կյանքի համար ամենավտանգավոր մասնագիտությունների տասնյակի մեջ է, ի թիվս սակրավորի, ինկասատորի, փրկարարի և այլ մասնագիտությունների։ Ընդ որում, այս գործում վտանգն անկանխատեսելի է, քանի որ երբեք չես կարող ասել, թե քո պաշտպանյալին երբ կփորձեն վնասել։ Նույնիսկ մի այսպիսի տեսակետ կա, որ եթե ձեզ վճարում են որևէ ղեկավար անձի, ռոք աստղի կամ օլիգարխի պաշտպանը լինելու համար, ուրեմն ամեն անգամ տնից դուրս գալիս դուք պետք է բոլորին ասեք. Ես սիրում եմ ձեզ։ Մասնավոր պահնորդական գործունեության մասին օրենքով թիկնապահի և պահնորդի կարգավիճակ ձեռք բերելու և թիկնապահական ու պահնորդական գործառույթներ իրականացնելու իրավունք ունեն 25 տարին լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Ընդ որում օրենքն արգելում է թիկնապահի կամ պահնորդի կարգավիճակ տալ այն անձանց, ովքեր խուսափել են պարտադիր զինվորական ծառայությունից։ Թիկնապահների պահանջարկը մեր երկրում աճում է թե նվազում, և առհասարակ ինչ հեռանկար ունի այս մասնագիտությունը։ Թիկնապահի կարծրատիպ փոփոխության հետ մեկտեղ նաև ավելանում է թիկնապահ մասնագիտության պահանջարկը, որովհետև այսօր մարդիկ հասկանում են, որ թիկնապահը առաջին հերթին այն մարդն է, որը որ մաքսիմալ հարմարավետ է սարքում ձեր կյանքը, ինչպես անվտանգության տեսակետից, այնպես էլ առհասարակ ցանկացած թիկնապահ, որով նաև անցնում է շատ լուրջ իրավական պատրաստվածություն, կարող է բազմաթիվ գրագետ խորհուրդներ տալ նաև իր պատվիրատուին։ Պատերազմից հետո արդեն սկսեցին խավելի դասավորումը, բանը, մարդիկ սկսեցին ընտրել իրենց համար թիկնապաներ, մարդիկ, որոնցից որ պետք է վախենային սկզբնական շրջանում, խորհուրդ էին տալիս ունենային, ասենք, դեմքեր, որ խիստ դեմքեր, շատ չեմ ուզում ձևը բացատրեմ, որտեվ ես չեմ կարա այդ ձևի դեմք ընդունեմ, դեմքեր, ատամները կրճացրած, աշկերս լեմ բացած, այդ ձեր ասած սափրագլուխ, որ մարդիկ նային վախենային, ասեն, ո, ես ինչա, բայց հետագայում կամաս-կամաս, որ մենք եկանք, լույս աշխարհ եկանք, սկսեցինք սովորացնել, որ չի կարելի, թիկնապան պետք է լինի համեստ, պետք է լինի այնքան կրթված, որ մի տեղ նստելուց, մեկի հետ խոսելուց, հաց ուտելուց, զգամ, որ ես մարդը անցել է թիկնապահությունը։ Ու կամաս-կամաս մենք բացատրեցինք, որ պետք չի սափրագլուխ բան, ավելի լավա փոքր, սիրուն, սիմպատիշնի, ճարպիկ, ավելի ճիշտ աշխատող, թող լինի, թող հասակել չունենա, կապ չունի, որովհետև իմ կարծիքով այդ ծանր մարմինները շատ ծանր էլ շարժվում են, իրենք երևի պահեր լինեն, որ իրենք չկարողանան աշխատեն, միայն կարող են աշխատեն թիկնապահական պատի դեր։ Նորագույն պատմության երկաթյա լեդիներից մեկը Հնդկաստանի վարչապետ Ինդիրա Գանդին, երբ սովորականի պես ժպտաց իրեն ուղեկցող թիկնապահին, որպես պատասխան ստացավ կրակոց։ Ճակատագրի հեգնանքով նա սպանվեց իր իսկ թիկնապահի ձեռքով։ Բայց բարեբախտաբար պատմության ընթացքում թիկնապահների շնորհիվ մարդիկ ավելի շատ փրկվել են, քան սպանվել։ Ինչևէ, թիկնապահ ունենալը էժան հաճույք չէ, թիկնապահ կրթել և մարզելը առավել ևս։ Սրանք հարցեր են, որոնք կապված են միմիայն փողի հետ, իսկ ահա թիկնապահի ու նրան վարձողի վերաբերմունքը շրջապատի մյուս մարդկանց նկատմամբ արդեն ներքին կուլտուրայի ու բարեկրթության հարց է, ու հենց սրա պակասն է, որ մեզանում ամենաշատն է զգացվում։